Աշխարհին նա սովորեցնում է չվախենալ քաղցկեղից։ Ասում է, թե թշնամի ունես, բարձրաձայն ասա անունը։ Ժպտա նրա դառը դեմքին, ամեն ինչ իմացիր նրա մասին ու նետվիր գրոհի։ Արա ինչ կարող ես, մնացածը Աստծո գործն է։ Նորին արքայական մեծություն Հորդանանի արքայադուստր Դինա Միրեդը օրակարգ հարցազրույցի հատուկ հյուրն է։ Բարև ձեզ, գերազանցություն, շնորհակալություն առաջին ալիքի իրավեր ընդունելու և հարցազրույցի համար։ Անկեղծ ասած, առաջին անգամ եմ տեսնում արքայադուստր և անգամ չգիտեմ ինձ ոնց պահել։ I think you are more Կարծում եմ ձեզնից ավելի լարված եմ, հավատացեք։ Ոչ ազդվական ծագում ունեցողներից հաճախ թվում է, որ պալատում ապրողները, ազնվականները տեղյակ չեն ժողովուրդը ինչպես է ապրում, քանի որ իրենք էլ պալատում իրենց հոգսեր ունեն։ Ինչու Հորդանանի արքայադուստրը որոշեց միանալ քաղցկեղի դեմ համաշխարհային պայքարի։ Actually, you know, I never thought that Իրականում երբեք չեմ մտածել, որ մի օր կապ կունենամ քաղցկեղի հետ։ Դա երբևէ մտքովս չի անցել։ Բայց քաղցկեղն ինքն ընտրեց ինձ ու իմ ընտանիքը, երբ իմ որդին Ռականը ամենակարծր տարիքում 2 տարեկանում հիվանդացավ լեյկեմիայով։ Ահա թե ինչպես մտա այս աշխարհ։ He was afflicted with leukemia. And that is how Այդ ժամանակ մենք քաղցկեղի բուժման վորակյալ կենտրոն չունեինք Հորդանանում։ 1997-ին էր, եւ ես այն քիչ հաջողակներից էի, որ հնարավորություն ուներ իր որդու բուժումը կազմակերպել արտասահմանում։ And after we finished Երբ մենք բուժումն ավարտեցինք, հասկացա, որ դա հենց այն էր, ինչ Աստված նախանշել էր ինձ համար։ What God had planned for me։ Հիմա ինչպես է որդին իրեն զգում։ Yeah, my son is doing well։ Իմ տղան հիմա լավ է, ավարտել է համալսարանը եւ սկսել է աշխատել։ Եվ այդ ամենը լավ բուժման եւ Աստծո ողորմածության շնորհիվ։ Great treatment and the grace of God։ Մենք օրինակ էինք, քանի որ մեր երեխան բուժվեց եւ ինձ համար ակնհայտ էր, որ իմ սոցիալական կարգավիճակը եւ իմ փորձառությունը ինձ տալիս է հնարավորություն լինել այլ մայրերին օգնողի դերում։ Ես ավելի կարեւոր մարդ չեմ, քան ցանկացած այլ մայր, որ սիրում է իր երեխային ինչքան ես եմ սիրում։ Ապրելու եւ բուժվելու իրավունք ունեն բոլորը։ Ես ինձ գտա այս ճանապարհին եւ դարձակ ինքս էին քաղցկեղի դեմ պայքարի հիմնադրամի տնօրեն։ And I became the director of the King Hussein Cancer Foundation։ Արաբական աշխարհում պահպանողական հասարակության մեջ ընդունված չէ խոսել ընտանիքի ցավերի մասին։ Դուք ինչպես որոշեցիք ձեր ցավի մասին աշխարհին պատմել։ Yes, actually when my son was first diagnosed, Իրականում երբ առաջին անգամ իմացանք մեր որդու ախտորոշումը, դա այն ժամանակ էր, երբ որևէ մեկն անգամ քաղցկեղ բառը չէր արտաբերում։ Քաղցկեղի մեր կենտրոնը մինչև ընդլայնվելը կոչվում էր հույսի կենտրոն։ Ուզում եմ, որ ուշադրություն դարձնեք այն հանգամանքի վրա, որ անվանման մեջ բացակայում է քաղցկեղ բառը։ Այդ ժամանակ անգամ այն մարդիկ, որոնց ուղարկում էին այնտեղ բուժվելու, գաղափար անգամ չունեին, որ իրենք քաղցկեղ ունեն։ Նրանք իրենց հերոյին էին պահում իրենց բարեկամներից եւ սիրելիներից։ Այդ ժամանակ արգելված էր դրա մասին խոսելը, որևէ մեկը չէր կարող։ And I remember at the time there were rumors that all the princesses Հիշում եմ, որ այդ ժամանակ կային խոսակցություններ, թե արքայադստեր երեխան քաղցկեղ ունի։ Ավելի ճիշտ, նրանք չէին օգտագործում քաղցկեղ բառը։ Ասում էին, գիտեք, նա այդ հիվանդությունն ունի, առանց անունը տալու։ Որոշ մարդիկ անգամ ասում էին, նա շատ երիտասարդ է, նա դեռ կհասցնի երեխա ունենալ։ Նրանք միանգամից ենթադրում էին, որ քաղցկեղը հավասար է մահվան։ Շատ դժվար ժամանակ էր։ So it was a very difficult time, but when I became the director, Բայց երբ տնօրեն դարձավ, մենք բոլորս որոշեցինք, որ քաղցկեղ բառը պիտի լինի։ Երբ ծշնամի ունես, պիտի ամեն ինչ իմանաս նրա մասին։ Այդ դեպքում դա քաղցկեղն էր, դու պիտի ասես այդ անունը, չի պիտի ժխտես այն։ Այդ ժամանակ էլ հույսի կենտրոն անունը փոխեցինք եւ քաղցկեղ բառը նոր անվան հենց կենտրոնում էր։ So we changed the name of the center from the Hope Center to the King Hussein Cancer Center։ Դուք առաջին արաբն եք, որ ղեկավարում եք քաղցկեղի վերահսկման միջազգային միությունը։ Ինչու դուք For 15 years we were coming attending conferences Ես վերահսկման միջազգային միության անդամ եմ մոտ 15 տարի Երբ առաջադրվեցի տնօրենի պաշտոնում ինձ մի քանի պատճառով ընտրեցին Նախ որովհետև զարգացող աշխարհից էի եւ գիտեի բոլոր խոչընդոտները որին առերեսվում էր մեր երկիրը Իսկ ինձից առաջ միության ղեկավարներից շատերը զարգացած պետությունից էին ու թեև նրանք կարող էին խոսել մեր հիմնախնդիրների մասին միևնույնը մեր երկրից չէին They're not in our country. So that's one. Հետո իմ փորձը որպես քաղցկեղը վերապրածի մայր, ու նաև իմ փորձառությունը որպես King Hussein քաղցկեղի հիմնադրամի տնօրեն։ Մարդիկ զգացին, որ հասկանում եմ իրենց խնդիրները։ People felt that I understand their problems. Արդյոք ձեր ազգությունը կապ չի ունեցել այդտեղ, որպեսզի ձեզնով մուսուլմանական աշխարհում ավելի բաց խոսեն այդ խնդրի մասին։
Actually, no, I don't think so. I think when you are going to lead. Իրականում ոչ, չեմ կարծում։ Երբ ղեկավարն են ընտրում շատ զորեղ մի կազմակերպության համար, որը քաղցկեղի դեմ պայքարող ամենամեծ կառույցներից է աշխարհում եւ կազմված է մոտ 1000 լավագույն կազմակերպություններից, ամենակարևորը չափանիշներն են՝ հմտությունը, գիտելիքն ու փորձը։ Անընդհատ տեսնելով հիվանդ երեխաների, հուսահատ ծնողների, որտեղից եք ուժ վերցնում ձեր առաքելությունը շարունակելու համար։ Many people ask me, they said, Dina, you've already… Շատ մարդիկ հարցնում էին, դու արդեն անցել ես դրա միջով, արդյոք դժվար չէ տեսնել տարապող երեխաների։ Իսկ ես պատասխանում եմ, գիտեք, երբ դու կարող ես խնդիրը լուծել, երբ կարող ես փրկել անգամ մեկ երեխայի կյանք, դու զգում ես, որ լավ բան ես անում։ If you're part of, երբ դու աշխատում ես, փորձում ես գտնել ֆինանսավորում երեխային փրկելու համար, դա մեծագույն մոտիվացիան է։ That is the great motivator, that we're not sitting just like… Մենք ձեռքներս ծալած չենք նստում։ Ինձ թվում է, այսպիսի գործունեությունը թերապիա է բոլոր նրանց համար, ովքեր երբևէ հայտնվել են ճգնաժամային իրավիճակում։ Մեր փոքրիկների այդ հանդիպման ժամանակ անընդհատ հարազատների համար կրկնում էիք, որ առաջին 6 ամիսն է դժվար, հետո ինչ է լինում։ The first 6 months you really are first in shock. You know, you're in shock, you're in disbelief. Առաջին 6 ամիսն իսկապես շոկային է։ Դու չես հասկանում, չես հավատում, ժամանակ է պետք համակերպվելու համար, հետո հաշտվում ես։ Տեսնում ես, որ երեխան արդեն լավ է եւ սկսում ես ապրել սովորական առօրյայով։ Առաջին 6 ամիսն է դժվարը, մնացածը բնական շարունակությունն է եւ ավելի հեշտ։ So it does become easier. Կարելի ասել ծնողները հաշտվում են երեխայի հիվանդության հետ։ Everybody has a different situation. I mean, I was lucky enough first of all. Բոլորի մոտ տարբեր է։ Ես բավականին հաջողակ էի առաջին հերթին, որովհետև հրաշալի ամուսին եւ ընտանիք ունեմ, որ միավորվեց աջակցելու համար։ Մի մոռացեք, որ այս հիվանդությունը բավականին երկարատև է։ Երեխայի բուժումը կարող է տևել մինչեւ 3 տարի։ There's a lot of stress up and down. I'm not saying it gets easier that there is zero. Շատ ստրեսի ես ենթարկվում, կախված է նրանից, թե ով է քո կողքին։ Եթե միայնակ մայր լինես, իհարկե հեշտ չի լինի։ Անկամ մեր դեպքում եւ կհրաշալի ամուսին, ընտանիք, ընկերներ եւ բարք ասոց չկա փողի խնդիր, միևնույն է, դժվար է եւ դրամատիկ։ Աղքատություն եւ քաղցկեղ համադրությունը աղետ է։ Միայն 2014 թվականին Հայաստանում քաղցկեղից մահացել է 5700 հիվանդ։ Մեր երկրի համար սա իսկապես մեծ թիվ է, հաշվի առնելով բնակչության քանակը։ Դուք խոստացել եք օգնել, որպեսզի Հայաստանի արյունաբանության կենտրոնը միջազգային հավատարմագիր ստանա։ Իսկ ի՞նչ նոր դռներ են կբացի մեզ համար։ It is not just some certificate like this you put on the wall and you Դա պարզապես հավատարմագիր չէ, որ կախում ես պատին եւ քեզ լավ ես զգում։ Դա շատ առավելություններ է տալիս։ Եթե անգամ չստացվի սերտիֆիկացման տեստն անցնել, դու միևնույն է շատ բան ես սովորում միայն այդ գործընթացից։ When a hospital or a cancer center is accredited, it also Երբ ընկերությունը հավատարմագիր ունի, դա նաեւ հաճախորդների համար է։ Գիտեմ, որ ձեր երկրում շատերը բուժում են ստանում արտասահմանում ծախսելով միլիոնավոր դոլարներ, բայց երբ ունենակ հավատարմագրված կենտրոն, որը համապատասխանում է միջազգային ստանդարտներին, նրանք չեն գնա արտասահման։ This was the story that happened with us in Jordan. Հորդանանում նույնպես այդպես էր, մինչև մենք ունեցանք հավատարմագրված կենտրոն։ Այդ փողի 1/10-ով դու այստեղ կարող ես ստանալ որակյալ բուժում։ Դուք Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում հրաշալի բժիշկներ ունեք, որոնք հիմա չեն գա, որովհետեւ դա լավ չէ նրանց կարիերայի համար, բայց երբ ունենակ հավատարմագրված կենտրոն, նրանք կարող են վերադառնալ։ But if it is accredited, they will come. Դուք մի ծրագիր եք սկսել, որը կոչվում է Քաղցկեղի քաղաք։ Բացատրեք, խնդրեմ, ինչ է դա նշանակում։ Starting with 4 cities. At the moment they chose from Colombia. Մենք սկսել ենք 4 քաղաքից։ Գնում ենք քաղաք եւ հարցնում. արդյոք դուք իսկապես ուզում եք պայքարել քաղցկեղի դեմ։ Եթե երկիրը դրական պատասխան է տալիս, նրանք ստուգում են անցնում ու նրանց միջոցներ են տրամադրում։ Երբ դու ունես հստակ ծրագիր, միշտ հնարավոր է գտնել գործընկերներ։ Դու պիտի լավ անես քո տնային աշխատանքն ու իմանաս, ինչ ես ուզում։ And this is You know what Armenia can do. You have so many strengths. Սա ինչ Հայաստանը պիտի անի։ Դուք առաջին հերթին պետք է աշխատեք հիվանդության վաղ հայտնաբերման ուղղությամբ։ Հուսով եմ, որ Հայաստանը կդիմի քաղցկեղի քաղաք դառնալու համար։ I hope Armenia will apply to become to be a city, a cancer city. Հայաստանում դուք մի քանի տեսարժան վայրեր եք այցելել, Գառնու տաճարում եք եղել, Գեղարդավանքում եք եղել։ Առաջին անգամ այնտեղ լինողը ինչ է հիշում հատկապես։ The beauty of your country, I don't think many people know
ձեր երկրի գեղեցկությունը։ Կարծում եմ շատ մարդիկ չգիտեն, թե որքան գեղեցիկ է այն։ The duduk, the music, the food, of course, we know that. Դուդուկը, երաժշտությունը, սնունդը, պատմությունը, այնքան շատ բան է առաջարկում Հայաստանը։ Ես նկարներ եմ ուղարկել իմ ընտանիքին, նրանք չեն հավատում։ Կարծում եմ պիտի ավելի գովազդեք ձեր երկիրը։ More and more advertising about your country because it's just fantastic. Դուք խոսեցիք դուդուկի մասին, ես գիտեմ, որ ձեր պատվին նվագել են եւ ասել եք, որ շատ սիրեցիք մեղեդին։ Ասում եմ, որ այդ երաժշտությունը հանգստացնում է, երբեմն տխրեցնում։ Yeah, I know it's very melancholic. Շատ մելանխոլիկ է, շատ հուզիչ, շատ գեղեցիկ գործիք է։ Really, it's a beautiful instrument. Հայաստանում ձեզ խաչ են նվիրել։ Արդյոք սա առաջին նման հուշանվերն է, որը տանում եք ձեր այցերից։ Actually not at all. You know, in Jordan we have a big Christian community. Ոչ, Հորդանանում մենք մեծ քրիստոնեական համայնք ունենք։ Ես գիտեմ, որ Հայաստանն է առաջին քրիստոնյա պետությունը, բայց այն սկսել է մեր տարածքից։ Դա Երուսաղեմում է, Հորդանան գետը մերն է։ Levant area and we have the river Jordan. So it's not the first time and I'm going to treasure your cross. Առաջին անգամ չէ։ Մենք չենք տարբերակում մահմեդականներին եւ քրիստոնյաներին։ Երբ ես փոքր էի, մենք վերցնում էինք զամբյուղները եւ գնում զատկի ձվեր վերցնելու։ Այսպեսին ենք մենք Հորդանանում, իսկ ձեր խաչը մեր տանն է լինելու։ Your cross is going to be in my home. Հավանաբար դուք նկատել եք, որ հիվանդ երեխաների վզից են կախում խաչը, նրանց մարճակալների մոտ աղոթագիրք են պահում։ Հետաքրքիր է իմանալ, հավատը քաղցկեղը բուժելու ընթացքում մեծ տեղ է գրավում։ I think anybody who's going through any crisis and Կարծում եմ բոլորը հավատի, հույսի կարիք ունեն։ Մեր կրոնում մի գեղեցիկ բան կա։ Համոզված եմ, որ նաև ձերն ունի։ Դու պիտի անես այն ամենը, ինչ կարող ես։ Մնացածի մասին կհոգա Աստված։ You can do and then God will take care of the rest. Հայաստանում ձեզ նմանեցրին Արքայադուստր Դիանային։ Նայել ձեզ նման պալատից դուրս էր եկել ժողովրդի մեջ եւ ապրում էր շատերին դիպչող ցավով։ Նա ձեզ համար օրինակ էր։ I think I have many role models actually in my life. Ես երևի շատ օրինակելի կերպարներ ունեմ իմ կյանքում։ Հուսեյն Թագավորը, իմ հայրը, ամուսինը, նաև Արքայադուստր Դիանան։ Ես տարբեր մարդկանցից տարբեր բաներ եմ սովորում, նաև սովորական մարդկանցից։ Պարտադիր չէ, որ տիտղոս ունենաս կամ ֆիլմի աստղ լինես։ Պիտի փորձես լավ բան անել եւ կստանաս պատասխանը։ That's how things get moved. Ձեր ամուսինը Արքայազն Մայրիդը ղեկավարում է Հորդանանի հաշմանդամների բարձրագույն խորհուրդը։ Կարելի ասել, որ թագավորական ընտանիքում ձեր նախաձեռնություններում ամուր հենարան ունեք։ The Jordanian royal family, I can at least speak on their behalf. They're all hard working. Ես կարող եմ խոսել Հորդանանի արքայական ընտանիքի անունից։ Նրանք բոլորը շատ են աշխատում։ Իմ ամուսինը ղեկավարում է հաշմանդամների կազմակերպությունը։ Մինչև այդ նա սակրավոր էր, իր թիմի հետ աշխատում էր Հորդանանում։ And his team they cleared landmines from Jordan. Ձեր ամուսնու հետ ինչպես եք ծանոթացել, որտեղ։ I met my husband at a charity event. Ես հանդիպել եմ ամուսնուս բարեգործական միջոցառման ժամանակ։ Նրա մայրը կազմակերպություն ուներ, որ զբաղվում էր հաշմանդամ երեխաների խնդիրներով։ Իսկ ինչպես ընտանիքում եք դուք մեծացել, ովքեր են ձեր ծնողները։ Actually my parents, my father passed away from cancer as well. Հայրս նույնպես քաղցկեղ ուներ, հաղթահարեց եւ դեռ ողջ է։ Նրանք մեծացել են Պաղեստինում, բայց ես ծնվել եմ Հորդանանում։ Ես 3 երեխա ունեմ, աղջիկս աշխատում է Նյու Յորքում։ Ռականը տղաս, որ բուժվեց քաղցկեղից, աշխատում է, նա հյուրանոց է ղեկավարում։ Եվ Փարկասո կրծեր երեխաս, որ 14 տարեկան է, մեզ հետ է ապրում։ Նա ուզում է ֆուտբոլիստ դառնալ։ He wants to be a footballer. You know, this is the age they all want to be Messi. Իտեք դա այն տարիքն է, երբ բոլորը երազում են Մեսի կամ Ռոնալդո դառնալու մասին։ Նա դեռ պիտի ավարտի դպրոցը։ Զրույցի սկզբում ասացի, որ առաջին անգամ եմ Արքայադուստր տեսնում եւ միջև այս հանդիպումը շատերին նման ես էլ հեքիաթներում եմ միայն կարդացել, թե ինչպես են Արքայադուստրերը ապրում։ Իրականում հեքիաթ կա։ No there isn't. Ոչ չկա։ Դա տիտղոս է, որ պատասխանատվություն է ենթադրում։ Դա մի բան չէ, որ դու ստանում ես որպես առավելություն։ Այն մեծ պատասխանատվություն է եւ քրտնաջան աշխատանք։ Դու պիտի օրինակելի կերպար լինես։ Հորդանանի արքայական ընտանիքը շատ համեստ է։ Մենք շատ մոտ ենք մեր ժողովրդին։ Մեզ մոտ ամեն ինչ այդքան էր արարողակ արքային չէ։ Not much protocol really out there because Արաբական աշխարհում ավանդույթ կա։ Ղեկավարն ամեն շաբաթ բացում է տանդերները եւ մարդիկ ազատ կարող են ներս ու դուրս անել։ Այդպես է։ Եվ հետո դու պիտի արժանանաս դրան։ Դու պիտի վաստակես այդ տիտղոսը։ Դու չես կարող լինել արքայադուստր եւ չանել ոչինչ։ Այդպես չի լինի։ You can't just be a princess and do nothing. No. Doesn't work like that.
Կա ինչ-որ մի բան, որ ես չհարցրի կամ դուք կցանկանայիք ասել? Yes. I'm coming back to Armenia. Այո, ես վերադառնալու եմ Հայաստան։ Ես շատ նմանություններ տեսա Հորդանանի հետ։ Գիտեք, դուք հրաշալի մասնագետներ ունեք, դուք կարող եք հրաշալի կենտրոն բացել, բայց դա չի օգնի, երբ ժողովրդի կեսը ծխում է, դուք պետք է աշխատեք վերահսկել ծխախոտը։ Մի մոռացեք, որ քաղցկեղի առաջացումը 30%-ով կախված է ծխելուց։ Մենք բոլորս ծխելու զոհն ենք։ Աշխարհում այնքան ցավ կա, ամեն հիվանդի իրավունքն է մահանալ առանց ցավ զգալու։ Պետք է այդ դեղամիջոցների հարցը լուծել։ Հատկապես Հայաստանում դուք կարող եք դա անել։ Ձեր ժողովուրդը շատ կրթված է, դուք ունեք բազմաթիվ հրաշալի բժիշկներ, հիվանդանոցներ։ Պետք է ընդամենը միավորել այս ամենը եւ արտասահման ուղղվող փողը ներդնել ձեր երկրում։ Եվ իմ ամենավերջին հարցը. ինչի մասին է երազում արքայադուստրը։ My dream for a cancer-free world. Ես կցանկանայի տեսնել աշխարհ առանց քաղցկեղի, բայց գիտեք, այդ հարցը երկու կողմ ունի։ Քաղցկեղով հիվանդ շատ մարդիկ ասում են, որ նվեր է, երբ պայքարում ես քաղցկեղի դեմ եւ հաղթում։ Դու իմաստնանում ես, շատերից ավելի վաղ ես հասկանում կյանքի իմաստը, որովհետեւ դա թույլ է տալիս վերագնահատել կյանքը եւ բացահայտել ինչ է երջանկությունը, ինչպես հասնել դրան։ Discover what is happiness, what is simplicity, how to Անկախ ամեն ինչից ես կուզեի տեսնել առանց քաղցկեղի աշխարհ։ Ուզում եմ, որ աշխարհի բոլոր մարդիկ ունենան որակյալ բուժում ստանալու հավասար հնարավորություն։ Դա է իմ երազանքը։ Thank you very much. Շատ շնորհակալություն հարցազրույցի համար։ Thank you so much for giving me Ես եմ շնորհակալ, որ ինձ հնարավորություն տվեցիք հարցազրույց տալ ձեր հեղինակավոր հեռուստաալիքին։